Բարև բոլորին, շլիբրանոցներ, ձեր հետ է Art Games, ուժողջ են մենք, այսօր խաղում ենք Crystalix Server-ում Skyblock, բայց հիմա գտնվում ենք ոչ թե Skyblock-ում, այլ դա Lobby-ում, ուրեմն ես որոշեցի ձեր աչքի դեմ ստեղծել այդ օստրովը, ասենք այն նոր օստրովը դիա վաս, ու մենք հայտնվում ենք ձեր հետ այո, ասենք ես fly ունեմ, որտեվ ես cheater եմ, այսինքն YouTuber vibe եմ, ու տիպը ու հիմա մենք միանգամից նայում ենք սա ինչ վեշեր կա վեդրո լավի դեոտ ու է դրանք պարզա պրինցիպի բայց ուրյան ստե չո արա ուղտես արա այդ խողի ձեղսուրի ճոգել են աշկից որ դզի ճող այսինքն եսի դարնման նոր լեծ պլեյ ուղտի հետ սկայ բլոկում բրա դու չես ընկնելու ջոկիր դու չես ընկնելու օք ես մի բան կանեմ ժող ջան ես կանեմ որ ես մի բրատան չկա չընկնի իսկ հիմա նայեք ինչ են կանեմ ուրեմն եկեք ծառ ջարդ ենք նո առաջին հերթին ջող ջան սկայ բլոկում էտի ամենակարևոր ծառ ջարդ հետնա իհարկե ու ժող ջան ինձ սկայ բլոկը արդեն դուր եկել որտեվ ես ընդ ունեմ բրատան չիկ ու մաունը ուխ դա եւ ամբողջ դիրքար ջիճարել ամենն ուխտ չէ թե ոյ դրուգ աունը դզմենը Լավ, հիմա մեզ պետք է ուրեմն արագումի 5-ը ճարտել, որ մենք այս տապորմա փորսարկենք։ Դե, ունեք ուրեմն։ Всё, հետնուտ վերսակը պատրաստ է, հիմա մեզ պետք է երևի ժողան սարկել տապոր փեդիտ։ Անգել գիրկա։ Ну լավ, внимание, все лежащие вещи. Որը ճոգի ճոբ։ Առասնելու քանդում եք մենք մի վարկյան շուտ քանդեի։ Պատրիա կտանք ինչ կար չկար։ Լավ, ուրեմն եկեք 20-20 սախստե ու մեր համար հանգիստ մի էս ծառը բոլնի երբ հա բոլնի եւ իջ արդենք դա չի այն սիրուն չի եսիմ լավ ինչոս բոլնի եմ վերևները շատ դժվար կլինի քանդել լավ էսա ժորդեն ճոգենք ինչ ենք անում հուսով եմ ամեն դեպքում կքանդենք այո Ձեր ներսից փայտերը բացի օրը ջարդված այսպես եթե 30 հատ եմ տնում, չգիտեմ այդքան նա թե չէ մաքսիմում։ Բայց հիմա Ժորջան, օյ, չես մի ռոստրա պաստորին եկա մեծա։ Աստամպեման չի պաստորն այդ անդրեջունը, որ կանաս քար ջարդեց, հա, քես։ Նու Ժորջան, գիտեք ինչ արժի անել, արժի, ես մեր օստրովներից էթալ մի քիչ Enion ու դե պլատֆորմը սարկել սկզբնական ապրելու, որովհետև Ժորջան, գիտեմ ինձ չեմ ուզում ստելնենք Փետից լավ փետից եկեք սարքենք։ Իշտ լավ փետից կսկսնական շատ կարևոր ռեսուրս է, բայց դե այս մեր օստրովները եկա մեծա ու ոչ էլի սոժնից ընկավ ձեր թույնա։ Ահա լավ, ուրեմն եկեք վերկալենք մեր փետերը ստեից։ Սարքենք բոլու բլոկ, որ հավայի գրեսել բացրեք չտամ, բայց եկեք նավսեկի Ժորջան, ուրեմն այս սնդուկը 32 հատ կսենք ստե, վсё։ Որ մեկ էլ տեսակ մի բան չլինի, դες բոլու բլոկի կրաֆտը չկա։ Մեզ դե լավ, ոչ ինչ չտա, ու դժեց կոկրս տոշնի հետիք է, ժորջան ահն։ Իրեք ստակ բոլ բլոկ ենք ստարկում, ու հիմա ժորջան եկել աժնավունակը, եվ որ ես, նու եկեք շատ տենց հեռու չէ տանք, ոտ։ Մոտ որ գայս ենք ստե, էսի, էս սրանից արդեն էսի թորլնի, մեր կենտրոնը չլնի էլ, մի խոսքով լավ, մեկ, երկու, այկեք այս ենց պանանենք, ու երվի սկզմնական կլորը կլնի 15-ը ու չէ 7-ը 8-ը 8-ի վրա այսինքն 1 2 3 4 5 6 7 բայց ես ուտեք որոշավ որ 7-ի վրա լինի այսինքն 8 ունեց 1 2 3 4 5 6 7 ես ոչ ուրեմն սա ճոշկի անում եմ դի որ այսինքն նույնն է իմը մեջտեղն է 1 2 3 4 5 6 7 ըհը ինքն էլ կոտե ներդրե հա ըստ 1 3 տեսակ այ ընկնում եմ ջոգիկ դա շֆլայով արդեն ընկնում եմ դա ջոգան եթե հիմա մտնեք դուք փորձեք դրանք դուք ֆլայ ունեք դե չէ բայց ես սերվերում վայթն փողով են խաղում ու ես սկայ բլոկը ես չգիտեմ ես կրիստալներ եմ տվել որ կային ամստե խաղամ բայց չգիտեմ ձեր մոտ ոնց արնելու 2 3 4 5 6 7 յուտե ջոգան շատ ակտիվություն տերամ ես վիդեոյի տակ անպայման կրիստալ կխաղարկեմ որ դուք էլ կարնաք ստե իմ հետ խաղը հն դա իմ ջոգան իդար հետ հենց կարանք խաղանք ոտ նո պրինցիպի իմ կարծիքով նորմալ է հիմա ինչ ա մնում երևի ժողովրդ ստանում ենք sense
Oj. Սակ իլի արսի կապրես խալա դնում բլոկները, կեսի ջարդենք, որ հետո չխարնվենք, լավ ընգավ ընգավ, ու այս հենց պարձի օրի, ու այսի պրինցպի հա, վատ կրուկ չի լնում պրինցպի շողջան, այո, վատ կրուկ չի, այկ ու պարդեն, մեր կրուկը եկա, պես կա ունում կայլ ասել, Հոսկով շողջան, այս կրուկները պեսանդ հեշտ ասարկել է, որ ձևը սովորեք, մի ես սովորել եմ ուեցը, առակարակ կծում կրուկները այդումա։ Շողջան, նյոր եթե ուզենայք ես է լավ սիլիքը սերյան էր կելնի, որդև ինձ արդեն դզելա, Твой друг ухтазавер. Инк просто има минкич воска го инезис. Питака пазда им карскоп, но ворпес ухти стага. Паран камарен, че ухти стага да чау на артенел. Минкич вата хан чум шо ортен, бет. Менк вошпеки ченк пира бору майо. Уремен, има айкик арак, уремен, эсен с менч лъцен, кайстен, сирун. Опана. Эси кални мерс кръзунакан, уремен, платформа, жоджен вортех, вор менк, ванканен, кой. Ու գտնենք եվի մեր սունդուկները, վերստակ, մերստակ, ու դայն ձել է, հետո կողայի շուտով հեսը կսարգենք ուրեն մի ատիկ էլ կլոր, պես չի բլոգնես չի հերիք երևի, նու լավ ուրեմ են ուրեն, ստես սկզմնականում կսարգենք բան, կարի ետ անդերը, ապարատը, իսկ հետո կջարդենք ու կտանենք ուրիշ տեղ, որպիսի ավելի լավ լինի, հիմա մեզ պետքա էսի արդեն պրսնել, որտեղ մենք երկր ժումնականում ենք, ո, իմ դյարստև այդեմ ժոջեն բանը, ռանդոմնի վերշրակ պալիս, եկե տրենք շոպկա, հետաքրքիր է, լավ իտարհետ չգիտեմ ոնց եմ ստե բալանս հավակում, բայց դե էտի էտ կան է կարվոչ հետոք իմ անանք էլին, իմա սկզմնականում կարանք պրոստ առանստրել խաղանք, ծենց վանիտ մի հետո արդենք մտնենք ծենց դարգովլյաներ, բան են տալի, ուղի ես մի ատիկ բլոգ չեմ կարում վեկալ եմ, սա ելջտը շողջան այս ես դանդաղ աջարդում, դրամար ընենց է աջարդում, ուջոտ այս իմ մոտիշ գործ ունի, կեք կծենք ստե, այ, առասներուկով տե բլոգ մեջ Նում այս ենք ջարդումք, սյո, հետո իշնում ենք ստես, պագում ենք ու ժոջին, հիմա մեզ պետքա մի քիչ հավակել բուլուժնեք, որ իշնորյով մենք կսարգենք, արդեն բիսկանի եշնի բան իստոչնիկը, այս բիսկանի եշնի պրինցպի բան էլ այդ Եվ ոպը ենք, իտույնք ստեմ էր այդ լավան ու ջուրը համպեման վեկալում ենք, ոպանա եվ եկեք սարկենք պինցպի ես ու գլը, նրեմ են ստեպ դի մի բլոգը ճարթացլնի, որդե ջուրնա, որ մեր ենք թապելու է, հետո դնում ենք Ես տակն է աշկիստի բլոգները պոխեմ, ժող թե չէ, լավ չի լնի, մի կեն հարստել ճիշտ եմ արը, ստեր եվի մի բլոգ շատ է, նույն իմ ես իլա նորմալ, ես իլա նորմալ, թավելովա սիմետրի շնի լնի, մամնում այսի ջարդենք Հաչհասցինք ու ուվատ։ Նրջ ուժան, ես տեկ կայվոտ տակտիկա ունեմ, ոնց անենք, որ ավելի հարմար բլոգ հավակենք, հիմա պրինցպի դուք եսա առակ սարկեմ կտենակ, նեք սարկվենք այս ենց, ես եմ որ ինսինց խովորդա, դրում ենք
Եվ պատրաստ է մեր ավտոմատիկ չսկիկան ասելը փորոտ է պրոստը մեր մկնիկը պամենք սխմած ու ինք այսենց կայնած ենտի կայվոտ փորումը Եթե չգիտեք ուր ժանես լայվհակի մասին, արդեն գիտեք այսիկի գամիտ, այո Մի քիչ հայ միշտ չի որ վեկալում ես, բայց սենց ամեն դեպքում ավելի շատ ես վեկալում, քան առանց սրա Նու, մի խոսքով ստե ձեն է գալիս է, որ վարվում, բայց չի վարվում Մի խոսքով ստե ժան, դու գրոգ եք թե ոնց է աշխատում, իսկ ես երևի այդամ, իմ կերկան արդեն փոխեմ, ես կեն սարքեմ Բարի ծուխ եմ երմոտ ծառաջ աճել, դսեց Հիմա սարքում ենք մեզ, բալկա սարքում ենք մեզ, ուրեմն Սարքվենք մեր այսենց ու այսենց Սյում լայ եծ արսիկ Եկ կեստ արմյանք մի ժարդենք ժորջան ու թասա Եվի էստեղ ժորջան մի կեչ հող կգողանանք ես այնչ որ չապ Եկան որդի բտա չում որ տպես չեմ ուզում ես մետ ոստրումնայի էտ են շատ ձերտա Լավ եկեք ուրեմ են լապատկա դե սարքենք, եկեք լապատկա սարքենք, ժորդյան Իսկ գուհետեմ ման մեջ, ուզում եմ ամեն ինչ, ընենց անեմ որ սիրուն էլնի, ժորդյան Ու ես գիտեմ որ դու գուհետեմ ուներ սիրում եք, այո, սկայ բլոկ էլ եք սիրում, տաք շտո Սենց սկայ բլոկի կարյացել փորձնեք ըն սիրի է, եթե դեր դուրը եկապ ուրեմ են ամպաման էլի կնկարեմ Նա պաստոյն եսի սենց ացիպը եթե ստջարդացիր, էլ մեջը չկա Ատի ետիտ կան է լավ չի, էգը գետանք այս որստրվի հետևները կանդենք, որտվ ստե մենք չենք վորմը, չենք տենա, որ գեշը հետո արդենք վերենք տեղակը լծենք, ու, ձեր սրա մեջը կարամ կանդեմ հանգիստ, ու, ես ինձ դուր է գալի, ես ինձ դուր է գալի, էգ էգ դե ստե մեր համար մի քիչ փորենք, ես ինչ օրյան կլնի մեր ծառերի ֆերմայի համար, ինգեք 30-ը կանդենք, իմ կարծքով հերիքա, մոտ շո, 30-ը կարդեն, ու ծառի ոչ թե ֆերմա, այլ ավելի շատ պլատֆորմա պլատֆորմայի համար մեյբի մեր էլի փեդա պետք որով մենք պիտի հավաքենք որով մենք չունենք այո ցավոք մեր դեմ կարծքով ժողովրդ թեմա չէ սա այսանք նախ ջարդ եմ սկզբնականում որ մեզ պետք չի որտեղ մենք ֆլայ ունենք մենք կիբերկատլետ ենք մենք կարող ենք բայց հետագայում եմ սիրում ճանապարհները կսարքեմ զուտ իմ հավեսի համար ավելի շատ մոստեր պոդքասթ եք սաղ բոնրի իրարը ցենց սիրում մոստերով կպած ավլան ինչ կայֆոտ կլինի լավ ոպա հոպա պսյո ես մեր վերջին բլոգն եմ վեկալում ենք և դուշկա ունթյուն եք ես մեր բլոգն եմ վեկալ ենք ու երևի ժորյան մեր այդ բանը սարքենք էլի մինքի չեսքում ծարրինը Ուրեմն, մեկ, երկու, երեք, չորս, հինգ, վեց, ու 9 բլոկ չդնում ենք, ահան, ու ծառերը արդեն ժողովրդ կսարքեն քարից, որտեւ քար արդեն անվերջում ենք, վեց չունենք, դեք թե պրոստը հիմա ժողովրդ մի քիչ կայնում ենք աֆակա, հավաքում ենք բոտեսի, ու բլոկ քար, այո, ուսով եմ, կարենանք, որտեւ ոնց դերվի դանդաղա եկա, ու եկեք դնենք պրոստ աֆակար ժորջեն, եկեք ձեզ լայվ խեղ չուստամ մտնում եք նաստրոյքի ու պրավր լինյա դնում եք ասենք թե ես է մեր ակտիվ երաշրաշությությությությու դնում եք մտ արի վրա գատով է հիմա որ մն սխմած պամ ենք սենց ալում հետո սխմենք F11-ի մի վիդյոյի հետ մի քիչ եւի կարող կայֆեր լինի ես եկեք պրոստը չտամ բայց դե կարող վիդեոն ինչ լավ չէր այս պա բայց դե հուսով եմ սա տոշնի կլի սխմենք M-ը պա M-տա F11-ը ոտ մենք են հետո մենք են սենց ենք անում ու վսյո համի նայք ես ձերնև չեմ կապել ու ինքը ավտոմատ կանդում է ես ես մի փոքրիկ լայվ խատ ժորջան որ շնորհ դուք ավակա կարակ հեշտ կայնեք հիմա ձեր մոտ մի քիչ այո գեշ արվում հետի ես դրա պատճառով ես իմ եկեվի ավակա ես կարամ կանեմ հրտի վիճոն չեմ կարում նկարամ տաք շտո եսի առանց տայմ լայվ սիկլ ես սիկլ նի ու ոտ պրոստը պերախոտով գնացինք են ժովնակ եվ արդեն մենք կարեր ունենք ոպա Ժորջան, ուրեմն արդեն երկար ժամանակափորում ենք, եկեք մտնենք նաստրոյքի ուպրավլինյա, դնենք էսի մեր հետ ուղսյո, եկեք նենք մեր ինչքան ենք հավաքել, մեկ ստակ ու կես հավաքել ենք, բուլիժնիկ նուք, ինձ պի նորմալ է, ու ին հոտը ժելեզ, հետա կրքիրա, հետա կրքիրա, պրոստո ժորջան, ես ընդե, բայդ կեսեք ավկայ, բայց, ոյ, որ յութուբերն ես ենց կայֆեր ունեն, թե բոլորը ունեն, ինձ հետա կրքիրա լավ, ուրեմն ժորջան, հիմա եկե գիտեք ինչ անենք, հիմա եկե ուրեմն սիրում մեր համար սարքինգ ստեպ բոլու բլոգեր, ոտ
Իդեք ստակ որ բլոկ էլի, պրինցիպի պետի որ հերիքի անցած մեր փորձից գիտենք. Վի վիշլի զոսվի վաշլիով ոստրով իգրակա արձգիմս. Լավ. Երեք եք նույն չապի, երվի չէ, երվի մի քիչ մեծ ես անգամ ժորջան որ բան սարքենք, որտե որ ծառերն են լինելու. Դաքստո եկեք 10 հաշվենք, ուրեմն մեկը կա, երկու, երեք, չորս, ինգ, ոյ, ատ, չկա, չկա էլ տեղ ժող, ուրեմն գիտեմ ուտ կետանք, ուրեմն գիտեմ ուտ կետանք, եկեք եսի կանդենք, ուրեմն պրոստը մեր են պետիտ օստրովը կմեծացնենք, եկեք ստե կանդենք, ու ժորջան, Եթեն գեվիկ ուղջորջան, այս նենք ես սկայ բլոգի վիտյոն է խոսկ չեմ տալ, որ շատ երկար արնելու, որպիսի ավելի հետաքից սիրյան էր, ինքն իտոգում հանեմ, ավելի շատ հանեմ, երվի հա, երվի ես կան իշխամ որգնացել այդ կան կտե վիրծան ստո Հաջողություն!